Սյունիքում թշնամու սադրանքը ֆիքսել են տեսախցիկները։ Պաշտպանության նախարարության հրապարակած կադրերում երևում է, թե ինչպես են ադրբեջանցի հերոսակները մեքենայով մոտենում ինժեներական աշխատանք իրականացնող հայ զինծառայողներին։ Հայ և ադրբեջանցի զինվորները ձեռնամարտի են բռնվում, միմյանց քաշքշում։ Դրանից հետո ադրբեջանցիները կրակում են հայկական զորքի ուղությամբ։ Պաշտպանական գերատեսչությունը ժամը 20:30-ին հայտնեց հայկական կողմի կորուստների թիվը 4 զոհ, 6 վիրավոր։ Ադրբեջանն ունի մեծաթիվ զոհեր և վիրավորներ։ Կրակոցների մասին տեղեկությունը նույն պահին էպիկենտրոնի զրույցում հաստատել էին նաև տեղ գյուղի ավականու անդամներ Արգամ Հովսեփյանը և Մասի Զեյնալյանը։ Պատերազմը նշել էր Զեյնալյանը։ Շարունակվում է։ Եվ բախտը դրված չի դեռ, նոր ոնց որ այդ ամ դիագնիա քանոս բաշխի դեմ իշկերն է, վիրավ որտեղ է դիշկա։ Մեզ եմ ստե, մի հատ օգնեքես վիրավորներին այդ զողերին հավաքել։ Համացանցում հայտնված կադրերում պարզ լսվում են կրակոցների ձայները։ Ժամը 17:30-ի սահմաններում նույն ուղությամբ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կիրառել են ականանետային միջոցներ։ Հայկական կողմը դիմել է պաշտպանական գործողության։ Այն դիրքից դիմաց է իրենց դիրքնա, որտեղից որ կրակում են։ Մեր հոսկամարի։ Նա, այնպես բանի կրակում են։ Շրջանառվեցին տեղեկություններ, որ Ադրբեջանը կրակել է նաև Սոտքի ուղությամբ, հանքավայրի աշխատանքը դադարեցվել է, աշխատակիցները տարհանվել։ Ժամը 19:00-ին հաղորդվեց, որ փոխհրաձգության ինտենսիվությունն էականորեն նվազել է։ Պաշտպանության նախարարությունից հայտնեցին, որ Վարդենիսի ուղությամբ այդ պահին գնդակոծության մասին լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Ադրբեջանական լրատվամիջոցներով տարածվող տեղեկությունները, թե իբր հայկական կողմը իրանական անօթաչու թռչող սարքեր է կիրառում, ևս սուտ է։ Հայաստանի զինված ուժերի սպառազինության մեջ իրանական անօթաչուներ չկան։ Հավատարիմ նենք ձեռագրին Բաքուն իր հրահրած հերթական սադրանքի համար Երևանին է մեղադրել։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Հայաստանը շահագրգռված չէ խաղաղ գործընթացով և որ հայկական կողմի սադրանքները ոչ միայն խախտում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, այլև լրջորեն սպառնում տարածաշրջանի խաղաղությանը և անվտանգությանը։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։